Թալանչի են ասում նախկիններին։ Ձեր տպավորությամբ հիմա ովքեր են իրական թալանչիները։ Իրան չափ հեչ մեկը չի թալանել։ Հիմա թալանչի համակարգը թալանող է, էլի։ Եթե մեկը իր հետ համակարգիչ չի, աշխատանքից հեռացնում է, ասենք արդարություն չկա ստե։ Ամեն ինչը թանկ, կրակ, ես չի մուծումները, գույկահարկերը, սա փոշակով ապրող մարդուն շատ դժվար։ Բարոյական իշխանությունը պետք է թույլ չտա այդ չափի։ Ես ոչ թե դեմ եմ պարգևավճարներին, այլ պարգևավճարների այդ սահմանների, չափերին։ Եթե մարդը աշխատել է արժանի պարգևավճարի, թող ստանա, բայց ոչ թե միլիոններով, ինչ են արել, որ միլիոններով պարգևավճար։ Քնած եկել ազգային ժողով, քնած էլ գրած։ Թալանել իրանք եկան, հեչ բան չունեին, բայց մի ամենը տեսնիկով ամեն ինչ ունին, ամեն ինչով մենակ ոչ թե իրանք ունին, իրանք լրիվ ազգ իրաններին, իրանք մտերիմներին քաշել են լրիվ բարձր պաշտոնների գործերի, դաժե ասենք ով էլ չտիրապետ է իր պաշտոնին դեղ նստած են իր ազգային ժողովում լրիվ նախարարներ կամ չիտեմ լրիվ իր այդ կոլեկցիան չիտեմ ինչի կոլեկցիա է կապան հավաքած իրանք թալանով անցել են լավ էլ ու կուզեն էլի շարունակաբար թալանել ասենք մեկ քիչ որ իրանք ստեղ աշկ խապեն ցուցադրեն թե գործերները բայց մնացածը 100%-ը 99%-ը իրանք ջեբն է 1%-ը իրանք դնում են շրջանառության մեջ իբր դպրոց են կառուցում մանկապար այդպես չէ այդ 8 տարվա կարել են մի հատ քաղաք կառուցել քաղաքի կողքը այդ նոր տեղները աշխատած լավ թասիբով գրագետ աշխատակ կազմելի Ով է թալանել Նիկոլը։ Նիկոլը սամալոտը վերցնում է մեր հայկական փողերով թռնում է Ամերիկա, թռնում է Եվրոպա, թռնում է Եսիմուրեր։ Ամեն ժամ Բաքու ումապետ այդ փողերը որտեղ է սամալոտի գարություն որտեղ է մեր փողերն է չէ հələ թոշակառուտներից չլաս մո թոշակը ինչ անում թոշակառուն հա թոշակառուն պարտկով է հացառում ուտում ինչ անի Օբշի պարկը մենք ծորներով չդեմ կրանակ բադե 15 միլիարդ չի դարել Եթե փողը վերցնում են զարգացման համար, իհարկե այդ փողը պետք է վերցնել։ Եթե փողը վերցնում է սպառման համար, սոված մարդուն, չգիտեմ, մի օրով հաստալու համար, ըստիս դա սխալ մոտեցում, ավելի լավ է սովածը եւս մի ամիս կիսասոված մնա, բայց այդ մի ամսում այդ փողը որևէ արժեք ստեղծի։ Մի խոսքով սոված մարդուն ոչ թե ձուկ են տալի, այլ կարթ են տալի, որ ձուկը բռնի ամեն օրվա հաց ունենա, ուտելիք ունենա։ Թալանում են իմ երկիրը, թալանում, եթե ինչ-որ բան մնացել է իհարկե։ Ինչ է ստացվում, այն ինչի համար Փաշինյանը նախկիններին էր մեղադրում, շատ ավելի մեծ մասշտաբներով ինքն է անում։ Նկատի ունեմ ընտրությունների կեղծում, բռնաճնշումներ։ Ընտրությունները գրած տիպողաբար ընտրել է, տվել իր աշխատող մեծ բան են, էլի, վերնախավի, աշխատուժ պետական հիմնարկներին բան են, ստիպողաբար կարող է աջակցել են, էլի, սաթարել են, արդար չի անցել, արդար չէ, իր ընտրությունը արդար չի կայացել, ինքը զորբյայությամբ անցել է, էլի։ Խախտումներ շատ ա եղել է, չերես ու շատ, հա, Սամվել Կարապետյանը պետք է ընդունվեր, Նիկոլի խախտումներն լրիվ ուրիշ էր, ենքան ձայները գողացավ տարավիրա վրեն դրեց։ Ձեզ համար է պարզորեն խոստացված խաղաղությունը Փաշինյանը չի կարողանալու բերել, քանի որ ազգային ժողովում այս անգամ այդքան պատգամավոր չունի, որ խաղաղության պայմանագրի օգտին քվեարկեն։ Նիկոլային կողմից մեզի վախեցնում է պատերազմից։ Պատերազմը եկել է, մենք այն մարդիկ, որ չեն ուզում պատրաստեն պայքարեն, իրենց պաշտպանեն, դրանք պետք է մեջից էթան, ոնց որ 100 տարի առաջ Հայությանը
ցեղասպանվեցինք էլ։ Հիմա էլ եթե մենք չենք ուզում պաշտպանվենք, նման մի ցեղասպանություն, հիմա ոչ թե ասենք արյունը թուրով ու մուրով, բայց մի 20 տարի էլ էսպես է, թե մենք ղեկը չվերցնենք հաջողույթը այս երկրին իր ձեռքը, մի 20 տարուց հետո կամաց Ախիջավյանի նման դադարքին կթողնենք կետան։ Իրանք էլ իրաց ուզածին կասեն։ Պայմանագրերը թուղթ է։ Իրավունքները, օրենքները բոլորը ոնց որ մի զրոներ լինեն, որ եթե մի հատ նշի կողքին չդնես, ոչ մի բան չի ներկայացնում։ Զրոն մեկի կողքին ալնում 10-ը, մի բան ներկայացնում։ Պայմանագիրը, եթե դու ուժ չունենաս, որ դու դա իրագործես եւ դա պարտադրես, այդ խաղաղության պայմանագիրն էլ նման մի բան է։ Մենք մեր ուժով մենք չենք այդ պայմանագիրը դեմ տվել ադրբեջանցիներին։ Մենք այդ պետք է անեինք 94 թվականին։ Այն ժամանակ որ զինադատարը դեմ տվեցին կամ ինքնություն գործունես ինչ խաղաղությունը միշտ ապահովում է երբ որ դու սպանալ զինական ասենք հավասարակշռություն կա դիմացինը վախենում է քեզ քո վրա հարձակվի բայց դու բացվես ու մեր պարկես տարավատի վրա ասես հույսը տնես որ դիմացինը չի գալու ես համաձայն չեմ նման խաղաղության հետ երբ երկիր են կորցնում Չէ, ես չեմ վստահ է թուշտին, ինչ խաղաղություն։ Սումգայի հայեր կային լուր այդ հայերը, Բաքու հայեր կային լուր այդ հայերը։ Իննենք դիստեղ են, լծվիլ իրանցով են մնացածին ջարտեն ու շպրտեն։ Ես այդպես կկարծեմ։ Թուշտի այդ խաղաղություն չի եղել։ Չեմ կարծի ու եղնի։ Տոդիկ առաջ կուկա, Ալիևը։ Որ փող այդ սահմանադրությունը դիք եղնիմ ոչ մարդ մեզի հագակերնի սահմանադրությունը փոխողը Դու խաղաղություն չես տեսի երբեք։ Ես ու տրանսպորտը գնեմ, բայց կապ չունի։ Ես իմ տեսի պերզել եմ, բայց հիմա ինչ չի տեսնել։ Ոչինչ չես տեսնի։ Այդ խաղաղ չեն կապել։ Ինչ խաղաղ։ Դու վախեցած թե ապրես։ Կասկածել է Նիկոլ Փաշինյանից ամեն ինչը։ 8 տարի լարիվ կասկածամիտ ապրել ենք քիչ լավ բանը չենք տեսել իրանից։ Բայց դա բաներն ենք։ Ում շահերից էր գործում Փաշինյանը փաստացի փչացնելով հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Արդյոք ժողովրդի դուք ինչ դրական բան եք տեսնում, որ Ռուսաստանի հետ հայերի հարաբերությունները վատ լինեն։ Մենք ապրանք մոռացեք, որ կարանք Ադրբեջան ու Թուրքիա ներմուծենք։ Դա անհնար է։ Ներմուծվելու է Ադրբեջանից ու Թուրքիայից ավելի մատչելի տարբերակով, իսկ այսօրվա մեր գյուղացին ինչ անելու, արևի տակ ճռռալու է այս շոքերին, իր ապրանքը վերցնի գնա Մեյմանդարի շուկա կամ Մալայսիայի շուկա, այս շոքին կրակին առնի կայնի, այդ ապրանքի ժամ-ժամի համ որակն գնի, համ գինը ընկնի, գյուղացին էլ ինչ ան, այսօր գյուղացուն ինչով են աջակցում այս իշխանությունը, ոչ մի բանով, ոչ մի նորմալ կարգտակայան չի աշխատում, նորմալ ճիշտ ժամանակին, ոչ մեկին ինչ եղել է, որ ժողովուրդը վնաս են կերել, ոչ մի փոխհատուցում չկա, չի եղել։ Այս մարդը Ադրբեջանը ու Թուրքիան ինչ նվագում են, այս մարդը այդ նվագի տակ իր գանձերի հետ պարում է, մեզ էլ ստիպում է, որ մենք պարենք, բայց մենք չենք պարելու։ Թող իրանք պարեն, մենք կծափարենք իրանց։ Մենք չունենք նահանջելու, մենք չունենք լռելու, մենք չունենք տարբերակ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ գնալ խաղաղության, դա անհնար է։ Ես ոչ մի բարեկամական կապ չեմ կարող տենամ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ։ Նրանք մեր դարավոր թշնամիներն են։ Նոր հասարակարգ ես շատ եմ ինչ են մտածել այդ պետությունները եւ որոշել են այսպիսի բան իրանց հանրությանը ներկայացնեն, կանաչ ագնոցներ դնեն, դեղին խոտը տան, ասեն կերեք։ Այդ կարգի բան։ Ես կուզենայի մեր երկիրը Ռուսաստանի հետ էլ չվատանար։ Եվրոպայի հետ էլ աներ համագործակցություն, Իրանի հետ էլ աներ, բոլորի հետ հարևանություն աներ։ Մենք ոնց որ գիտեք, ոնց ասեմ, ապրում ենք մի մուտքում, կոնկրետ ես ապրում եմ մի մուտքում, կան մարդիկ, որ բոլորի հետ, ընդհանուր շենքի հետ շատ լավ են, բայց կարող է մուտքում կա մի ընտանիք, որի հետ ես շատ վատ եմ։ Ու այդ վատի պատճառով ես լարվում եմ բոլորի հետ։ Այդպես պետքա չլինի, պետքա լինի փոխհարաբերություն քաղաքականության մեջ, նորմալ, ոչ թե քեզ օգտագործեն, այն որ ասեն ոչ քաղցր եղի քեզ կուլ տա, ոչ էլ դառ եղի որ թքեն։
Հիմա պետք է այնպես անեն, որ բազմակողմանի լինի քաղաքականությունը, շփումը բազմակողմանի լինի, որտեվ Ռուսաստանում էլ մենք շատ մարդիկ ունենք ապրող, նրանց մասին էլ պետք է մտածենք, դրսում էլ սփյուռք ունենք, նրանց մասին էլ պետք է մտածենք։ Ռուսաստանի հետ թշնամանալը մեզ ինչ կտա։ Ոչ մի լավ բան։ Ենա Եվրոպան արդեն բաները, մրգերի բաները չի ընդունում, ասում է որակ դեն չի, որ Եվրոպան ընդունենք։ Հիմա ասենք այս տարի քիչ է Ծիրանը, օրինակ հոկտեմբերյանի մասշտաբով։ Եկող տարի եթե շատ եղավ, ինչ պետք է անեն։ Եթե sense գնա։ Ուր պետք է ուղարկի։ Արա Եվրոպան ոնց է ստում է, որ ճանապարհով ես գնում, հա, այս ճամփեն ունես դու, ծով ունենաս, հա, գնա, բայց ոնց է ստում Եվրոպ։ Կամ ոնց չերես Ադրբեջան, թե Վրաստան, թե Թուրքիա։ Այդ քո հնարավորությունը չկա։ Քեզի հենա երեք ասած 17,000 հատ ծաղիկ են գրգե, չգիտեմ ուր, բայց միլիոնած ծաղիկ հանին թափին։ Գնից էիջան, ինքը արժի խոսքի 300-500 դրամ, 100 դրամը մարդն ասում է չեն վերցում, հանում թափում է։ Ասում է գոնե, հայախվեր վաղը չեմ միսոր, արդեն ծիրան համատարած հասնում է։ Ամեն տարի քանի հազար տոնաներով ծիրան էին տանում Ռուսաստան։ Հիմա 3000 տոննա տանում են, ոյ քո իշ լավ է, 2000 կամ չգիտեմ 1000 կիլո տարանք, այդ բայց հարցի լուզում չի։ Ինչ մտածավ հարաբերությունը Ռուսաստանի հետ։ Չգիտես, ես ասեմ, որտեվ այս մեր պարոն Փաշիկը, Փաշինյանը էլի, դրելա չգիտեմ իրա ինչի տեղ, ախպեր, բան անում, յանի դու չես ուզում, էլի կտամ, դրան կտամ, արա ոնց կտաս, ում կտաս։ Մի ասեմ քեզի մոտ 600-700 հազար հայ սեզոնին մի միլիոն միգուցե լավ թեթև ասեմ գնում է Ռուսաստան աշխատում է ախպեր, խոփան, այսպես կոչված, բանվորություն անում, քարպինջաշարում, ցեմենտ բիտոն անում, փողը գրվում է, ժողովուրդը ապրում են, էդ էլ ես կլրում։